Եթե ծերի մեր ամենամեծ սխալը հենց այն է, որ անկախության հանրաքվեն տեղի ունեցավ միայն Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այդ ժամանակ, գուցե թե պարոն Սերապիոնյանը ճիշտ է, դրանք հատուկ ծառայություններն էին, որոնք երբեք չեն ննջել, երբ միշտ մտել են մեր իշխանության և մնացածների շարքերը, և այդ հանրաքվեն, որը պայծառ էր, որի այդ թուղթը ես պահել եմ նկարված, բացառ մեր բաժանումինը, բայց անջատում երբեք չի եղել, այսինքն միացումը ինքը կայացած փաստը և դրանը պետք է լինի մեր մտքերում։ Ըստ այդմ Արցախյան ազգային ազգագրական պայքարի 35-ամյակին նվիրված Արցախի Հանրապետության ճանաչում հանրապետության համահավաքի բանաձև։ Հաշվի առնելով, Ադրբեջանի կողմից Թուրքիայի անմիջական մասնակցությամբ շարունակական դարձած ռազմական ծավալապաշտական գործողությունները Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության նկատմամբ, Ադրբեջանի կողմից Արցախի 120,000-ից ավելի հայերին ցեղասպանական շրջափակման և գերության մեջ պահելը, միջազգային կառույցների և պետությունների Ադրբեջանի ընդամենը կոչերով և հորդորներով անպտուղ դիմումներով բավարարվելը, Արցախի հայության անկոտրում կամքը սեփական հողում ապրելու և հայրենիքը պաշտպանելու հերոսական կեցվածքը, Բերձորի միջանցքի կենսական նշանակությունը, նրա անխափան գործունեությունը հանում էր հայրենակիցների կյանքի իրավունքի ապահովման, իրավական գործընթացի այն իրողությունը, որ Արցախի Հանրապետությունը ձևավորվել է օրինական և լեգիտիմ ճանապարհով, միջազգային իրավունքի սկզբունքներին և նորմերին համապատասխան, Ադրբեջանի չպատկանող տարածքներում և որևէ իրավական ու պատմական կապ չունի ժամանակակից Ադրբեջանի Հանրապետության հետ։ ՀՀ անկախության հռչակագրի դրույթները, որոնցով ամրագրվել է ազգերի ինքնորոշման իրավունքի կենսագործումը, իբրև վերջնանպատակ ունենալով 1989 թվականի դեկտեմբերի 1-ի հայկական ԽՍՀ-ի և Լեռնային Ղարաբաղի վերաբնակավորման մասին հայկական ԽՍՀ-ի գերագույն խորհրդի և Լեռնային Ղարաբաղի խորհրդարանի որոշումը։ Այն անժխտելի փաստը, որ 91 թվականից Արցախը որպես անկախ սուբյեկտ, ժողովրդավարական միավոր, 1992 թվականից ԵԱՀԿ Մինսկի խմբում եղել է բանակցությունների կողմ, իսկ 1994 թվականի մայիսի 12-ից հանդես է գալիս որպես զինադադարի միջազգային անժամկետ համաձայնագրի կողմ, ձեռք բերելով միջազգային իրավունքի մասնակի սուբյեկտայնություն, Արցախահայության անվտանգության և հայրենիքում հարատևման երաշխավոր եղել է և պետք է լինի Հայաստանի Հանրապետությունը և համայն հայությունը։ Պահանջում եմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովից և շաբաթյա ժամկետում ի պատասխան Ադրբեջանի ցեղասպանական քաղաքականության ճանաչել Արցախի Հանրապետության անկախ կարգավիճակը, առաջնային համարելով Արցախահայության ինքնորոշման իրավունքի լիակատար իրացման անհրաժեշտությունը։ Բ. Դիմում ենք Հայաստանի Հանրապետության և Սփյուռքի քաղաքական հասարակական կազմակերպություններին նախաձեռնել Արցախի Հանրապետության որպես անկախ սուբյեկտի ճանաչման համընդհանուր գործընթաց և գ. Հանրային անվստահություն ենք հայտնում Հայաստանի Հանրապետության կառավարության և վարչապետի մինչ այս պահը վարվող պետականագործան արտաքին քաղաքական գծին։ Այո։ Ընդունված 2023 թվականի փետրվարի 20-ին միասին այլընտրանքային հասարակական քաղաքական շարժման համահավաքի մասնակիցների կողմից և մասնակիցները այդ նախաձեռնողները Հայաստանի դեմոկրատական կուսակցություն, ազատություն կուսակցություն, Ձայն հայրենյաց հասարակական նախաձեռնություն, ի պաշտպանություն Արցախի հասարակական նախաձեռնություն, Կանայք անուն հայոց հայրենիքի շարժում, Կանք հասարակական կազմակերպություն, Նախիջևանի հայրենակիցական միություն, Արագյոր հասարակական կազմակերպություն, Պահեստազուրի սպաներ շարժում, Հայրենիքի բարձրություն,
ահան ոթիների կանչ հասարակական կազմակերպություն, հարաբական պատերազմի վետերանների միություն հասարակական կազմակերպություն, ազգային անվտանգություն կուսակցություն, երկիր ծիրանի կուսակցություն, հատուկ նշանակության ջոկա, կայունություն կուսակցություն, ազատամարտիկների միություն, պատրիոտ դաշին ռազմահայրենասեռական կազմակերպությունների միություն և վերադարձ հիմնադրամ։ Շնորհակալ եմ։